Արցախը մերն է։ Արցախը Հայաստան է, Հայաստանը Արցախ։ Բոլոր հայերը արցախցի են։ Ոտքի տեր կանգնենք մեր Արցախին։ Ոտքի տեր կանգնենք մեր իրավունքներին։ Ոտքի մեր մեջքը ուղենք։ Ոտքի, քանի դեռ չենք կորցրել մեր արժանապատվությունը։ Որպեսզի ցույց տանք ամբողջ աշխարհին, որ հայ ժողովուրդը համաձայն չէ այն ամենի հետ, ինչ փորձում են իրեն պարտադրել։ Բոլորս մեկ մարդու նման, մայիսի 20-ին, ճիշտ ժամը 12-ին, լինենք կորնիձորում։ Բոլորս մեկ մարդու նման, հարգենք մեր ազատամարտի ավելի քան 10,000 զոհերի հիշատակը և նրանց փոխարեն լինենք կորնիձորում։ Լինենք կորնիձորում հանուն Արցախի, ընդդեմ Ադրբեջանի։ Մենք ենք մեր երկրի տերը, տիրություն անենք մեր երկրին, մեր Արցախին։ Բոլորս դեպի կորնիձոր իցույց դնելու մեր համախմբումն ու ընդվզումը, դեպի կորնիձոր ասելու համար, որ մենք ենք Արցախի տերը, ժողովուրդն է Արցախի տերը, և ոչ ոք չի կարող այն զիջել, առևտրի նյութ դարձնել, վաճառել կամ ուժով տիրանալ։ Կամավորության սկզբունքով բոլորս դեպի կորնիձոր։ Հավաքվում ենք մայիսի 20-ին, ճիշտ ժամը 12-ին կորնիձորում, մեր փոխադրամիջոցներով, մեր օրվա սննդով։ Կամավորական շարժում, հասարակական կազմակերպություն։